Բարև ձեզ, դուք դիտում եք հորիզոնի հերթական թողարկումը։ Արցախի բանակը շարունակում է ձախողել թշնամու ծրագրերը ամենօր նոր սխրանքներ գործելով։ Պատերազմի հերթական օրվա ընթացքը ռազմաճակատում եւ թիկունքում։ Հերթական աթսան խոցելու մասին լուրերով սկսվում ու ավարտվում է գրեթե ամեն օրը։ Երեք նման վերջին տեղեկատվությունը ժամը 22-ի սահմաններում էր, երբ պաշտպանության բանակը հայտնեց։ Քիչ առաջ պաշտպանության բանակի հակաօտային պաշտպանության ուժերը Ստեփանակերտի երկնքում ոչնչացրել են հակառակորդի հերթական հարվածային անոթաչուն։ Օթոմպեց համակում հայկական զինված ուժերը կարողանում է արժանի հակահարված հասցնել Թշնամուն, որը հանգիստ չի մնում նաև գիշերը։ Անցած գիշերվա ընթացքում մարտերը շարունակվել են հարավարևմտյան, հարավարևելյան և հյուսիսային ուղություններում։ Մարտական գործողություններին զուգահեռ թշնամական ուժերը շարունակել են թիրախավորել խաղաղ բնակավայրերը, մասնավորապես հրթիռահրետանային հարվածներ հասցնելով Մարտունի, Շուշի քաղաքներին և Քարինտակ գյուղին, հայտնում է պաշտպանության բանակը, ներկայացնելով նաև հասցված արժանի հակահարվածը։ Նշված ուղությունների վրա աշխատող հակառակորդի գրակային դիրքերին պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից հասցվել են թիրախային հարվածներ։ Թշնամական ուժերը շուրջ 10 միավոր ավտոտեխնիկայի միջոցով առաջանալու փորձ են ձեռնարկել Ավետարանոց սղնախ հատվածում, սակայն խոցվելով բանակային ուժերի կողմից և կրելով մեծաթիվ կորուստներ, հետ են շպրտվել։ Առավոտյան թշնամական ուժերը վերսկսել են հարձակողական գործողությունները, միաժամանակ շարունակելով հրթիռակոչել խաղաղ բնակավայրերը։ Պաշտպանության բանակը լիակատար վերահսկողություն է պահպանում ճակատային գծի ամբողջ երկայնքով, վերահսկելով թշնամու բոլոր շարժերն ու ըստ անհրաժեշտության վերջինիս հասցնելով նպատակային հարվածներ։ Գիշերն անհանգիստ է եղել Արցախի Մարտունի քաղաքում եւ հարակից բնակավայրերում։ Քաղաքի վրա կիրառվել է ռազմական ավիացիա։ Ռմբակոծության հետևանքով կան բազմաթիվ ավերածություններ։ Մարտունու ուղությամբ Թշնամու վայրակությունը սկսվել է նաեւ լուսաբացին, ներկայացրեց արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Գիշերը հրետակոծվել են Ասկերանի վերին ենթաշրջանի գյուղերը։ Գրադ եւ Սմերջ կայանքներից Թշնամին կրակ է բացել Ավետարանոց եւ Սղնախ համայնքների ուղությամբ։ Քաղաքացիական բնակչության շրջանում տուժածներ չեն եղել։ Նյութական վնասների չափը ճշտ ում է։ Նյութական ու մարդկային կորուստները սեպտեմբերի 27-ից հոկտեմբերի 31-ը ներառյալ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրապարակեց փաստահավաք առաքելության արդյունքներով վերջին տվյալները։ Մինչև հոկտեմբերի 31-ը ներառյալ Ադրբեջանի կողմից քաղաքացիական բնակավայրերի թիրախավորման արդյունքում սպանվել է ընդհանուր 45 խաղաղ բնակիչ, որից 1 մանկահասակ աղջիկ, 7 կին և 37 տղամարդ։ Մարմնական վնասվածքներ է ստացել ընդհանուր առմամբ 141 մարդ, որոնցից 120-ան ստացել է լուրջ վնասվածքներ։ Վերջիններից 101-ը արական, իսկ 19-ը իգական սեռի քաղաքացիներ են։ Արցախի հանրապետության 160 բնակավայրերին հասցվել է նյութական մեծ վնաս, մասնավորապես 13,100 մասնավոր անշարժ գույք, 2000 մասնավոր շարժական գույք, 2700 ենթակառուցվածքներ, հանրային և արտադրական նշանակության օբյեկտներ։ Վերադառնալով Ավետարանոց սղնախ հատվածում Թշնամու ավտոտեխնիկայի հետ շփրտմանը, Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը նկատեց. «Սա շատ կարևոր լուր է, բայց ամեն ինչ հիանալի չէ. Պատերազմը շարունակվում է իր բոլոր ծանրություններով»։ Երեկվա բրիֆինգից հետո նորից նկատեցի չարթարացված ծայրահեղ էմոցիաներ։ Ամեն ինչ կատաստրոֆիկ չէ եւ առավելևս հիանալի չէ։ Պատերազմը եւ մեր ողջ ներուժը պետք է կենտրոնացնել։ Պայքարը դժվար է ու պետք է դնել առավելագույնը։ Ժամը 12:10-ին Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացրեց. Արցախի բնակավայրերում իրավիճակը հարաբերական հանգիստ է։ Միայն Մարտունու ուղությամբ Ադրբեջանը բարբերաբար տարբեր զինատեսակներից կրակ է բացում։ Ստեփանակերտում հնչած կրակոցներից տուժածներ չկան։ Պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության կողմից Ստեփանակերտի երկնքում ադրբեջանական ԱԹՍ-ի խոցումը։ Բարգոնզո ծրագրի կադրերը ներկայացրեց Արցախի տեղեկատվական շտաբը։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի պատասխանատու Սուրեն Սարումյանը նոր տվյալներ է ներկայացրել երեկոյան ցավալված ռազմական գործողություններից։ Ըստ նրա հարցակման փորձերը ռազմաճակատի ամբողջ երկարությամբ հատկապես ինտենսիվ են եղել Մարտունու և Շուշիի ուղություններով։ Մարտունու ուղությամբ պաշտպանության բանակի ստորաբաժանումները կատարել են մարտավարական խուսավարումներ, առաջնագիծը մարտ վարելու համար ավելի հարմար դարձնելու նպատակով։ Երկրորդ ուղությամբ պաշտպանության բանակի հաջողվել է գուշակել հակառակորդի հավանական գործողությունները և նրանց առաջ եկող շարասյուններն ու կենդանի ուժը ոչնչացնել մեկ վայրում։
Այդ վայրը այսուհետ ադրբեջանցիները կարող են անվանել դժողքի ձոր, որովհետև այդ վայրում ունեցել են մեծաթիվ կորուստներ եւ լիովին ձախողվել է նրանց մտահղացումը, ասել է Սարումյանը։ Ներկայումս պաշտպանության բանակի ստորաբաժանումները վստահորեն զբաղեցնում են իրենց բնագծերը, վերահսկում են օպերատիվ մարտավարական իրադրությունը եւ պատրաստ են կասեցնել հակառակորդի բոլոր ոտնձգությունները։ Քնչական կոմիտեում շարունակվում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից սանձազերծված ագրեսիվ պատերազմի միջազգային ահաբեկչության զինված ընդհարումների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումներ կատարելու վարձկանության դեպքերով հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով նախատեսված հանցավոր հարարքների կատարման կասկածանքով երեք ձերբակալվել է Սիրիայի Արաբական Հանրապետության քաղաքացի Մուհրաբ Մուհամմադ Ալ-Շխերը։ Ներկայացնենք նրա հարցաքննությունից մի հատված։ Ճանապարհի ընթացքում մեզ ուղեկցում էին երկու ադրբեջանցի զինծառայողներ, իսկ մեր 200 հոգանոց խմբի ղեկավարը հանդիսանում էր Սիրիացի Արաբ Շեյխ Իբրահիմը, ով քաղաքացիական հագուստով էր, սակայն գոտկատեղին մեջքի հատվածից ատրճանակ կար։ Նշված վայրում երկու կողմերից հրթիռակոծում էին։ Շեյխ Իբրահիմը մեզ բաժանեց 25-ական խմբերի, ընդհանուր 8 խմբերի։ Յուրաքանչյուր խմբի մասով նշանակվել է ղեկավար, կոնկրետ իմ ղեկավարի անունը Ռաուադ էր։ Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ ասացին, որ ոտքով քայլենք ձորով, այնտեղ 1 կիլոմետր հեռավորության վրա հայկական գյուղ կա, որը անմարդաբնակ է։ Մեզ հանձնարարեցին, որ գնանք եւ գրավենք հայկական գյուղը, սակայն իրենք մեզ հետ չառաջացան։ Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ հանձնարարել էին, որ հայկական գյուղում ոչ ոքի կենթանի չթողնենք, այդ թվում քաղաքացիական անձանց եւ զինծառայողներին։ Մեզ հանձնարարեցին, որ բոլորին սպանենք։ Երբ մոտեցանք նշված գյուղին, երկու կողմից, ձորի վերևի հատվածից հայերը սկսեցին կրակ արձակել մեր ուղությամբ։ Ես ձեռքից եւ ոտքից վիրավորվել եմ։ Իմ խմբի անդամներին խնդրեցի, որպիսի օգնեն ինձ, սակայն նրանք հրաժարվեցին ինձ օգնել, թողեցին եւ հեռացան։ Աբու Համշան ասում էր, որ ով վախկոտ է կամ սրտից թույլ է, թող խաբեր խմեն։ Դրանք խմելուց հետո մարդ դառնում էր անվախ։ Այդ հաբերից կար եւ խմբի մյուս անդամները խմում էին։ Աբու Համշան ինքն էր ինձ ասել, որ իմ ամսական աշխատավարձը 2000 ԱՄՆ դոլար է կազմում։ Մյուսների ամսական աշխատավարձը նույնպես կազմում էր ամսական 2000 ԱՄՆ դոլար։ Ես ինքս աշխատավարձ դեռևս չէի ստացել։ Հիմնականում պետք է ստանային ամսվա վերջին։ Ձեր ցուցմունքից հետևում է, որ դուք մինչև սույն թվականի հոկտեմբերի 18-ը դեռևս մինչև Թուրքիայի տարածքով եւ օգնությամբ Ադրբեջան տեղափոխվելը, դրանից մեկ ամիս առաջ տեղեկացել եք, որ պետք է մասնակցեք պատերազմի հայերի դեմ, այսինքն սեպտեմբերի կեսերին արդեն տեղեկացել եք այդ մասին, թե ոչ։ Պատասխան. Այո, ես սույն թվականի սեպտեմբերի կեսերին ստացա այն առաջարկը, որ մասնակցեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի անունից հայերի դեմ իրականացվող ռազմական գործողություններին։ Թուրքիայի Հանրապետության զինված ուժերը աջակցում էին Ադրբեջանին հայերի դեմ սույն թվականի սեպտեմբերի 27-ից ընթացող պատերազմում, ռազմական գործողություններում։ Մասնավորապես աջակցում էին հրետանիով եւ ղեկավարում էին ռազմական գործողությունները։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայերի դեմ ռազմական գործողություններում կիրառվում էին անօթաչու թռչող սարքեր, որոնք կառավարվում էին Թուրքիայի զինված ուժերի զինծառայողների կողմից։ Սուլեյման Շահ, ինչպես նաև Սուկուր, Համզատ, Սուլթան Մուրադ, Ամշատ խմբավորումները հանդիսանում են ահաբեկչական խմբավորումներ։ Նրանք զինված են։ Մեր ահաբեկչական խմբավորումների ներգրավումը Ադրբեջանի կողմից նպատակ ուներ ապակայունացնել Արցախի Հանրապետության ներքին վիճակը, ձեր կողմից նշված հրկիզումների, պայթյունների, մարդկանց ոչնչացնելուն, այսինքն ոչ մեկին կենթանի չթողնելու հրամաններ արձակելով։ Իմ կողմից նշված ահաբեկչական խմբավորումների ֆինանսավորումն իրականացվել է Թուրքիայի Հանրապետության կողմից։ Թուրքիայից ֆինանսավորումը մեր մասով ստացվում էր Աբու Համշայի միջոցով, նա էր բաշխում գումարները։ Նշեմ նաև, որ ահաբեկչական խմբավորումների հատկացվող զենքերը նույնպես հատկացվել են Թուրքիայի կողմից։
Հիմա արդեն հարկային ամբողջական եւ համապաշտպան ապացույցներ, որ հազարավոր վարսկաններ են Սիրիայում հավաքագրվել, այնուհետ Թուրքիայի կողմից տեղափոխվել Ադրբեջան եւ ներգրավել Արցախի դեմ ռազմական ագրեսիայի մեջ։ Այսպիսի գրառում արել է վարչապետը, կիսվելով սիրիացի վարսկանի հարցակնության տեսանյութով։ Սա միջազգային հանցավոր ցանցը եւ սրա բացահայտումը չի կարող անհետևանք մնալ։ Առաջկայում կլինեն նոր վկայություններ, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը հայտնել է, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումները գերեվարել են ևս մեկը հաբեկչի, քիչ ուշ հրապարակվել է նաև տեսանյութը։ Ինչ է ձեր անունը, ինչու ուսմակ։ Յուսուֆ Ալ-Աբիդ Ալ-Հաջի։ Նզիադիա։ Որտեղից։ Մնսոլ։ Մնուեն ընտ։ Տաբա լզլաբ։ Մին ջես Ալ-Շուգուր մին Նզիադիա։ ջես Ալ-Շուգուր հադնա انا نقول اطول جسر الشغور جسر الشغور اني شرشانة زيدية زيادية زيادية مواليد اي سنة مواليد سبلا 80 زنون تازاري نار وتسون وتت مانا وتمانين تمنا 80 متزوج متزوج اي عندي 5 ولاد عمو سناتا زي وني هين جيريخا ايش قالوا لكم ليش جيتوا لهون قالوا لنا لهين اللي تجي لهين ياخذ 2000 دولار بالشهر، كل شهر تقبضوا الراتب، قبل الشهر ما تقبضوه. عمين عميس قارنين 2000 دولار. ليش جيت انت عشان تحارب هون؟ جينا لهين نذبح راس الكفار. يجلنك استير ور كافر نيرين كلوخ نير قدرينك. ايش وعدوكم مكافآت اضافيه؟ إضافية ما أعطوني شيء، كل بس كل آخر الشهر يعطون 2000 دولار. وش وعدوكم بالمكافآت؟ إيش قالوا لكم إنه إذا شو عملتوا؟ إيه قال بس كل واحد يشوف عمله ويشوف شغله يعطونه مكافأة. بس إحنا بعالم مثل ما يقول طالع وتروح وتجي، إحنا هاي أول مرة نطلعها بشباب. إيرنس يرجع 1000 دولار خوستات سلي نامسجان. Առավել բարգեւադրումներ ամեն մեկ գործողության։ Ինչ էլ մուկաֆա, մուկաբել շու յաթուկում մուկաֆա։ Մուկաֆա դի շուֆուն ʿամալա։ Ինչ ʿամալ։ Ալ յզբահ ռաստ ուաḥդ կաֆիր յախդ 100 դոլար։ Ամեն մեկը որ կաֆիրի քլուխը գգդրե գառնե 100 դոլար։ Յանի կան ֆի տաուջիհ ըննու ընտու تقطعوا راس وتقتلوا الناس Իրանը չի հանդուրժի ահաբեկիչների իր սահմաններից որոշակի հեռավորության վրա։ Այս մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը բանակցությունների ընթացքում եւ դրանից առաջ Ադրբեջանի եւ Հայաստանի պաշտոնյաներին, ինչպես նաեւ Ռուսաստանին եւ Թուրքիային հայտնել են, որ Իրանը նման բան չի հանդուրժելու։ Այժմ այդ ահաբեկիչները մեր սահմանների մոտ չեն, սակայն հավանական է, որ մեր սահմաններից որոշակի հեռավորության վրա են եւ մենք կողմերին ջորեն հայտնել ենք մեր մտահոգության մասին, ասել է Զարիֆը։ Պատերազմի շարունակության ամեն օրը հիասթափության է բերելու Ադրբեջանի հանրությանը։ Այս մասին վարչապետը խոսել է Al Jazeera-ին տված հարցազրույցում։ Ներկայացնում ենք հատված հարցազրույցից։ هناك أصوات في أرمينيا تلقي باللائمة عليك منذ وصولك إلى السلطة بأنك ساهمت في تغيير هذا الموقف الروسي الذي كان ربما أكثر قربا من أرمينيا، كان حليفا استراتيجيا وثيقا لأرمينيا من خلال توجهك إلى الغرب وإلى نموذجه الديمقراطي، كيف ترد؟ هذه اتهامات سخيفة لأن روسيا كانت وما زالت حليفا استراتيجيا لأرمينيا، وهي ليست محايدة في هذه المسألة. حلفها الاستراتيجي مع أرمينيا،
والسلطات الروسية والرئيس بوتين قد أعلنوا مرارا أنهم سيقومون بواجبهم الأمني تجاه أرمينيا في حال الضرورة. فيما يتعلق بمسألة كارباخ، كما في السابق منذ تشكيل مجموعة مينسك كانت روسيا دولة وسيطة وإحدى الدول المشاركة في رئاسة مجموعة مينسك، وقد التزمت بالحفاظ على دور الوسيط. ماذا عن العلاقة مع الغرب؟ أنت لم تتحدث مع الرئيس الأمريكي منذ بداية الأزمة، صحيح؟ هل تعتبر ذلك مؤشر إلى شيء ما في علاقة الغرب أو نظرته لأرمينيا بعد تحولها بعد ثورتكم التي قدتها بنفسك؟ لقد كنت على تواصل مستمر مع رئيس فرنسا ومع وزير الخارجية الأمريكي ومستشاره لشؤون الأمن ونائب وزير الخارجية، ونعمل بشكل مستمر لنستعرض ما يجري مع المجتمع الدولي. وما يجري في الحقيقة يجب أن نقول بكل تأكيد إنه دون تحريض من تركيا ما كانت هذه الحرب لتبدأ. وأود مجددا أن أشير إلى أن تركيا وفقا للحقيقة التي تم تثبيتها دوليا تقوم بتجنيد المرتزقة والإرهابيين ونقلهم إلى منطقة النزاع، وكبار العسكريين الأتراك يشاركون في الحرب ضد كارباخ. اسمح لي، أنتم تخسرون مزيد من الأراضي يوميا، وهناك كان دعوات للتعامل مع اللاجئين في كارباخ في أرمينيا على المدى الطويل. هل تعتقدون أن الأراضي التي خسرتموها لن تستعيدوها بعد الآن؟ لقد توجهت أمس بكلمة وقلت إن كارباخ الدولة غير المعترف بها تناضل ضد الإرهابيين الدوليين وضد أذربيجان والكتائب الخاصة والقوات الجوية التركية، وكذلك وفقا لمعلومات أخرى ضد الكتائب الباكستانية التي تشارك أيضا في العمليات القتالية. ومن الواضح أن ذلك الهجوم يهدف إلى تطبيق مبدأ الحرب الخاطفة للسيطرة على كارباخ، ولكن الجمهورية الصغيرة غير المعترف بها منذ شهر وهي تناضل ضد قوى كبيرة ودولية تجعل أذربيجان والمجتمع الأذربيجاني يعيش كل يوم نوعا. سلطات أذربيجان تغذي المجتمع بمعلومات مغلوطة، حيث إن المجتمع بات ينتظر في كل يوم أن الحرب ستنتهي وسينتصرون، وهم في انتظار ذلك الخبر. أقول إنهم لن يحصلوا عليه، وإنهم سينغمسون أكثر وأكثر لفترة طالما لا يتم الاعتراف بالحق الشرعي لشعب كارباخ بتقرير مصيره، وحتى نتوصل نحن إلى حل دبلوماسي في ساحة السؤال الأخير سيد رئيس الوزراء، هل تتعاملون مع أخبار المعارك بشفافية؟ كنتم تنكرون أي سيطرة أذربيجانية قبل فترة، وفجأة ظهرت على الوكالة الأرمينية صور تظهر سيطرة أذربيجان على معظم المناطق في جنوب إقليم كارباخ. هل تتعاملون بشفافية مع الأخبار؟ قمنا بتقديم خرائط لمجتمعنا ونقوم بعرض المعلومات كافة للمجتمع. هم على علم بكل ما يجري، ولكن لا يمكن القول بأن ذلك ما تقوم به أذربيجان أيضا. السيد نيكول باشينيان رئيس الوزراء الأرميني، شكرا لكم على كل ما تفضلتم به في هذه المقابلة، وشكرا لاستضافتنا هنا. Հերթական հայտարարությունը հնչել ՄԱԿ-ից կազմակերպության գլխավոր քարտուղար Գուտերեշը հայտարարել է, որ խորապ է մտահոգված Լեռնային Ղարաբաղում շարունակվող ռազմական գործողությունների կապակցությամբ, որոնք անդրադառնում են խաղաղ բնակչության վրա։ Գլխավոր քարտուղարը կողմերին կոչ է անում բարի խղճորեն և հրատապ կերպով կոնկրետ միջոցներ ձեռնարկել, որոնց մասին նրանք պայմանավորվածություն են ձեռք բերել։ Գուտերեշը կողմերին կոչ է անում նաև շարունակել կառուցողական երկխոսությունը
եւ ակտիվացնել ջանքերը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների Հովանու ներքո հակամարտության խաղաղ եւ դեպական կարգավորման հասնելու ուղղությամբ։ Ամերիկա հայերը Վաշինգտոնում Կապիտոլիումի շենքի դիմաց հերթական բողոքի ակցիան են անցկացրել։ Ակցիայի նպատակն է եղել բարձրաձայնել Արցախում ադրբեջանա-թուրքական տանդեմի եւ ԱԱԲ-ների կողմից հայերի դեմ իրականացվող պատերազմական հանցագործությունների մասին։ Ֆրանսիայի ոստիկանությունը ձերբակալել է Լիոնում հոգևորականի վրա հարձակման մեջ կասկածվող անձին ձերբակալության պահին նրա մոտ զենք չի եղել։ Հիշեցնենք, երեք զինված անձը ուղափար եկեղեցու դիմաց հրազենից երկու անգամ կրակել էր հույն հոգևորականի վրա, հոգևորականը ծանր վիճակում հոսպիտալացվել էր, իսկ հարձակվողը դիմել էր փախուստի։ Թուրքիայի Իզմիր քաղաքում տեղի ունեցած երկրաշարժի զոհերի թիվը հասել է 49-ի, ըստ Թուրքիայի արտակարգ իրավիճակների վարչության 896 մարդ վիրավոր է, առնվազն 20 շենք է փլուզվել։ Որոնողափրկարական աշխատանքները դեռ շարունակվում են, հիշեցնենք, 6.7 18-ական մագնիտուդ հզորությամբ երկրաշարժը տեղեր ունեցել հոկտեմբերի 30-ին, ցնցումներ զգացվել էին նաև Աթենքում և Ստամբուլում։ Վրաստանում տեղի ունեցած խորհրդարանական հանրությունների նախնական արդյունքների համաձայն խորհրդարանը անցել 7 կուսակցություն, 2 դաշինք ըստ նախնական տվյալների, իշխող վրացական երազանք։ Կուսակցությունը ստացել է քվեների մոտ 49.5%-ը, ձայների մոտ 26%-ով, երկրորդ տեղը զբաղեցնում է ուժը միասնության մեջ է ընդդիմադիր դաշինքը, որի մեջ մտնում է Միխայել Սաակաշվիլի կուսակցությունը։ Հանրությունների մասնակցությունը կազմել է 56%, ինչը ավելի բարձր քան 2016-ի ընտրություններին էր։ Վրաստանի ընդդիմադիր կուսակցությունները ընտրությունների արդյունքները չեն ընդունում և պահանջում են նոր ընտրություններ անցկացնել։ Աշխարհում կորոնավիրուսի տարածման տեմպերը շարունակում են աճել, ընդհանուր դեպքերի թիվը մոտենում է 47 միլիոնի, մահերի թիվը գերազանցել է 1.2 միլիոն։ Մի քանի երկրներ նոր կոշտ սահմանափակումներ են մցրել։ Մեծ Բրիտանիայում համազգային կարանտին է հայտարարվել, այն կտևի մոտ 1 ամիս։ Պորտուգալիայում և Ավստրիայում մասնակի լոքդաուն է հայտարարված։ Սլովակիայում դրան զուգահեռ սկսվել է ամբողջ բնակչության թեստավորման առաջին փուլը։ Իսկ Իսպանիայի մի շարք քաղաքներում կորոնավիրուսային սահմանափակումների դեմ ցույցեր են տեղի ունեցել, որոնք վերածվել են անկարգությունների և իրավապահների հետ բախումների։ Կորոնավիրուսի համաճարակի տարածման աննախադեպ պատճը շարունակվում է նաև Հայաստանում, աննախադեպ է նաև վերջին օրերին գրանցվող մահվան դեպքերի թիվը։ Երեկվա ընթացքում հաստատվել է վարակի 2441 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների մոտ 45%-ը։ Մահացել է 28 մարդ, նրանցից 6-ը ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով վարակի դեպքերի ընդհանուր թիվը մեր երկրում ասել է 92254-ի, մահվան դեպքերի 1736-ի, որից 373-ը այլ պատճառով, կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում ստանում է 34691 մարդ։ Այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։